Nasıl veya Nana orada çiğ karabalda ya şimdi ara veya kusun. Boros devkiyeli onun biz ait ara kusunu geri azansele doğuna kusun. Da açtı çeng dedi. Da Nana böyle parça ayrı cana varlo basın. Entrakta manyetik kısamını bu yedi pazarı çalbe durup devamasın çıbetliyim yaz. Amen devamasın. Մոտ ապես 2000, ոչ ապես 2000-ից, իհարկե դուք ավելի փոքր եք, եւ երբ որ մենք նայում ենք այդ տեսանկյունից, մենք տեսնում ենք, որ նույնիսկ այն տեղամասերը, որտեղ այդ թողունակությունը ունի անցել, ասենք ամբողջովին ընթացքում 2000-ից ավելի ծավալ է։ Ոչ, որոշ ժամերում, նաեւ եթե 2000-ից ավելի, ապա 3 3 ժամ 500-ից ավել չի կարող գնալ մասնակցել։ Մոտավորապես այդ պատկերը որտեղ ենթադրում են, սա նաև ես է կարգվել է միջազգային փորձով, երբ որ որոշում են, գիտեք, թե 1000-ից ավել դրոբ կա տեղամասում, երկու ուրեմն մատյան կա, երկու մատյան գրանցվում, և եթե և յուրաքանչյուր մեր ընտրական օրենքից 750 դրոյի համար մեկ գրավեցի։ Ենթադրում եմ, որ եթե 2000 տիկն է վերցված, դա նշանակում է, որ ամբողջ օրը անընդհատ, եթե հոսքը գա, ազիվ կհասնեն 2000 օրքի վերարկի։ Իսկ դա նշանակում է 3 ժամում 500 օրքից ավել չի կարող, այսինքն 1000-ն է 10-ից ավելի։ 500-ից ավել չի կարող գա, եղել են այնպիսի դեպքեր, որ երազանցել այստեղ է, օրինակ, նայեք, 1:18, ժամը 11:14, եթե նայեք, 500-ից ավել մարդիկ գրանցել։ Այստեղ